Բարև ձեզ։ Այսօր Սանասար Անանյանի հետ բացահայտում ենք Միասնության թևեր կուսակցության տնտեսական պլատֆորմի երրորդ ուղղությունը՝ փոքր և միջին ձեռնարկատիրություն։ Կարճ սահմանում, որն է Հայաստանում կոչվում փոքր և միջին ձեռնարկատիրություն։ ՀՀ օրենսդրությամբ ՓՄՁ համարվելու համար մի շարք չափորոշիչներ կան, որոնցից են օրինակ գործունեության ծավալը, շրջանառությունը կամ աշխատողների թիվը, բայց առավել պարզ լինելու, տենց խոսակցական եւ հանրամատչելի լինելու համար կարող ենք ասել, որ ՓՄԶ համարում են նրանք, ովքեր խոշոր բիզնես չեն հանդիսանում եւ դրա հետ մեկտեղ ունեն ֆինանսական եւ կառավարման համեմատաբար սահմանափակ ռեսուրսներ, բայց եւ այնպես ապահովում են Հայաստանի Հանրապետությունում աշխատատեղերի մեծ քանակությունը, մրցունակ արտադրանք եւ ինչպես նաեւ ճկունություն շուկաներում։ Միասնության թևեր կուսակցության տնտեսական ծրագրում ասում է նաև, որ պետք է արտահանելի տնտեսություն կառուցել։ Արդյոք փոքր և միջին ձեռնարկատիրությամբ հնարավոր է դա անել։ Այո, իհարկե հնարավոր է։ Փոքր և միջին ձեռնարկատիրությունները հանդիսանալով տնտեսության գերակշռող հատվածը, նրանք ստեղծում են ապրանքներ եւ նորարարական, կարելի ասել, ապրանքատեսակներ, ինչը աշխատելով մյուս ՓՄԶ-ների եւ խոշոր բիզնեսների հետ հնարավոր է լինում միահամուռ կերպով, այսինքն մեկ համակարգի մեջ գտնվելով, մեկ արտադրական շղթայում գտնվելով, ստանալ շատ ավելի արժեքավոր, շատ ավելի մրցունակ արտահանելի շուկաներում արտադրանքներ։ Փոքր եւ միջին բիզնեսը ինչպես է օգտվելու բորսաներից։ Բորսաներից օգտվելու համար նախ պետք է ունենանք հասանելիություն բորսաներին, ստեղծվելու են համակարգեր, որոնք թույլ են տալու փոքր եւ միջին ձեռնարկատիրություններին մուտք գործել բորսաներ եւ բորսաներում տրամադրելով բաժնետոմսեր եւ պարտատոմսեր ստանալ միանգամից եւ ուղիղ ներդրում ներդրողներից, ինչը կտա շատ ավելի նվազ բեռ որպես ֆինանսական բեռ եւ շատ ավելի երկարաժամկետ ներդրում, ապահովելով ճկուն աճ եւ շատ ավելի մեծ զարգացում։ Առաջին քայլը, որ անելու եք ՓՄԶ-ի համար։ Նախ վերադառնալու ենք 2025 թվականի հունվարի 1-ից առաջ գործող հարկային ռեժիմին, որը հնարավորություն կտա շրջանառության հարկի 50% կրճատում ՓՄԶ-ների համար, ինչպես նաև հասանելիություն շրջանառության հարկի եւ միկրոձեռնարկատիրության ռեժիմներով աշխատելու ՓՄԶ-ներին։ Ընդհանուր առմամբ, քանի տեսակ հարկ է վճարելու ՓՄԶ-ն։ Ընդհանուր առմամբ ՓՄԶ-ն վճարելու է շրջանառության հարկին փոխարինող պարզեցված հարկ եւ եկամտային հարկ շատ ավելի նվազ դրույքաչափերով։ Ասում եք առաջին քայլով նվազեցնելու ենք եւ նորից հարց է առաջանում, ում հաշվին եք նվազեցնում հարկերը։ Հարկերը չեն նվազելու ոչ մեկի հաշվին, քանի որ հարկային նոր ռեժիմները թույլատրելու են ՓՄԶ-ների համար ստեղծել շատ ավելի ճկուն եւ շատ ավելի բարենպաստ պայմաններ, նախ աճելու են ՓՄԶ-ների շրջանառությունները եւ ծավալները եւ հարկային բեռը նաեւ տեղափոխվելու է ՓՄԶ-ներից այնտեղ, որտեղ եկամուտը շատ ավելի մեծ է, այսինքն մենք առաջարկում ենք բալանսավորում, այսինքն տեղաբաշխում հարկային բեռի։ Ունեք լավատեսական, բայց իսկապես ռեալ գնահատական հաշվարկ, թե հարկային փոփոխության արդյունքում, ձեր առաջարկած հարկային փոփոխության արդյունքում Հայաստանում 1 տարվա ընթացքում քանի աշխատատեղ է ավելանալու։ Լավատեսական եւ միևնույն ժամանակ իրական պատկերով կարող ենք ասել, որ մոտավորապես 25-ից 40 հազար աշխատատեղ կավելանա ՀՀ-ում, պայմանավորված մի քանի, այսպես ասած, չափորոշիչներով։ Առաջինը, որ ակտիվությունն է ավելանալու, տնտեսական ակտիվությունը ՓՄԶ-ներում, երկրորդը փոփոխության պայմանավորված նաեւ ստվերային հատվածը դուրս է գալու եւ ապահովելու է ավելի, այսպես ասած, սպիտակ աշխատատեղեր, եւ երրորդը ընդհանուր զարգացումից ելնելով շատ ավելի մեծ աշխատատեղեր կստեղծվեն։ Շնորհակալություն։